մենք կրվել ենք, որ հաղթենք։ Մենք հաղթել ենք, որ ապրենք։ Ապրել և երբեք չմոռանալ մարտական ընկերներին, որ մնացին ապրիլում։ Այս կարգախոսով ապրիլյան պատերազմի մասնակիցները վերադառնում են Արցախ։ Սեպտեմբերի 15-ին խաչվերած տոնի օրը Շուշիի Սուրբ Խազանչեցոց եկեղեցում կմկրտվեն ապրիլյան պատերազմման մահացած հերոսների երեխաները, քույրերը, եղբայրները և հերոսների անունները կրող հարազատները։ Կնքահայրերը զոհված տղաների մարտական ընկերներն են։ Մկրտության խաչ, որը նոր կյանքի, հույսի ու հավատի խորհրդանիշն է։ Մկրտության խաչ, որի մեջ մեր ընկերների ուժն ու ոգին է։ Մկրտության գաղափարն ապրիլյան մարտական գործողությունների մասնակիցների միության անդամներինն է։ Շատ կարևոր օր է լինելու մեզ համար եւ այն ընտանիքների համար եւ վստահ եմ այն երեխաների համար, ովքեր այդ օրը կնքվելու են, դառնալու են իսկական քրիստոնյա եւ իրենց մեջքին ունենալու են մարդ, քավոր, ով կրվել է իրենց Աննա հերոսի կողքին մեծ միջոցառումը, մեծ միջոցներ ու նախապատրաստական հսկայական աշխատանք էր պահանջում։ Տղաների մտադրության մասին Ռուբեն Մխիթարյանն իմացել է սուրճի սեղանի շուրջ Շուլիի հետ զրուցելիս եւ որոշել աջակցել։ Երբ ընկերներից միջավայրում խոսեցի սրա մասին, բոլորը միանգամից ասացին, որ այո, պատրաստ ենք սկսած միջոցների հայթայթումից վերջացած վերջնական կազմակերպչական աշխատանքներով այս գաղապարը իրականացնել։ Մկրտության արարողությանը կմասնակցի մոտ 250 մարդ, մկրտվողները 90-ն են, կնքահայրերը 40-ը։ Այս մկրտությունը ձևական բնույթ չի կրելու եւ այդ օրով չի սկսվելու եւ ավարտվի։ Մեր մարտական ընկերները, ովքեր որ կնքահայրեր են լինելու, իրենք էլ պատրաստակամություն հայտնեցին եւ ամեն ձեւ պատրաստակամություն հայտնեցին օժանդակելու, օգնելու ամեն ինչով։ Սեպտեմբերի 15-ին Շուշիում կլինեն նաև ապրիլյան պատերազմի մասնակիցների այն ընտանիքները, որտեղ մկրտվող երեխաներ չկան։ Եղել են ընտանիքներ, ովքեր կնքվողներ չեն ունեցել, բայց իրենք ցանկություն են հայտնել մասնակցել մկրտության արարողությանը, այսպիսով եւս մեկ անգամ փաստելով, որ ապրիլյան մարտական գործողությունների հետ կապ ունեցող բոլոր ընտանիքները անբացատրելի հոգևոր կապով են իրար հետ կապված։ Մկրտությունը կկատարի Արցախի թեմի առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Նանե Մանուկյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվականի համար։